Դանելյան Գագիկ Ծառուկյանի շուրջ կատարվող է վերաբերյալ նախաձեր արձագանքը ինչի մասն է խոսում այս ամենը։ Նախ բարև ձեզ, տեսեք, այս գործընթացը ընդհանուր Հայաստանում տեղի ունեցող պրոցեսները խոսում են մի բանի մասին։ Հայաստանը վերածվել է մի մեծ կոնցլագերի, համակենտրոնացման ճամբարի։ Իշխող ուժը, ես ամիսներ առաջ եմ ասել, իշխող ուժը նպատակ ունի ընդդիմադիր հայացքներ ունեցող, ընդդիմադիր գործիչներին, քաղաքական գործիչներին, մարդկանց, հասարակ մարդկանց, որոնք ընդդիմադիր հայացքներ ունեն, այդ մարդկանց գրեթե բոլորին պահի վախի, ահաբեկչության մեջ, ճնշում գործադրի, անազատությունից զրկի։ Այս առումով Հայաստանում տիրում է տոտալ վախի մթնոլորտ եւ արդեն ընդդիմադիր լինելը Հայաստանում քրեորեն հետապնդելի է։ Հիմա այս ամբողջ ընթացքում, ինչը այս պրոցեսների ընթացքում ինչը տեղի ունեցավ, մասնավորաբար Գագիկ Ծառուկյանի բարագայում, խոսում է մեկ բանի մասին։ Նայեք ժամանակագրությունը եւ ձեզ համար པարզ կլինի։ Խոշոր գործարար, բարերար, մարդ, որ այս տարիների ընթացքում տնտեսությունը քայքայված Հայաստանի քայքայված տնտեսությունը հսկայական ներդրումներ ա կատարել, անձամբ ծանոթ եմ ընտանիքի անդամներին, իր լուսահոգի հոր հետ շատ ծանոթ եմ եղել, ես էլ գյուղատնտեսության ոլորտի մարդ եմ եղել, ես տեսել եմ, թե ինչ վիճակից Հայաստանի տնտեսությունը գյուղատնտեսության ոլորտում, տարբեր ոլորտերում ինչ հսկայական ներդրում ա կատարել, ինչ քանակությամբ աշխատատեղեր ա բացվել։ Եվ մարդը որոշել է զբաղվի քաղաքականությամբ։ Տարիներ շարունակ քաղաքական դաշտում ակտիվ ընդդիմադիր կեցվածք ա ունեցել, դիրքավորում ա ունեցել եւ եկել է Նիկոլի ժամանակաշրջանը, Նիկոլի ժամանակահատվածը, ինքը որոշել է, արդեն որոշումներ ա դակել, ով պետք է գնա կալանքի, ով պետք է նստի, արդեն ոչ դատախազություն կա, ոչ քննչական մարմիններ կա, այսինքն դատախազությունել եմ, ես քննչական մարմիններն եմ, ես ԱԱԾ-նել եմ, ես պետք է որոշեմ, ով պետք է նստի, որ ժամին պետք է նստի, որ օրը պետք է նստի, այսինքն Հայաստանում իրավական իրավապահ համակարգը չի գործում։ Հայաստանը այլևս իրավական պետություն չի, անմեղության կանխաբարկած գոյություն չունի։ Շրիշակից ներքևա չկա, որին որ որոշվում է, որ ամենաբարձր ուրեմն աթոռներին նստած մարդիկ որոշում են, որ այս մարդը պետք է նստի, հաշված ժամեր հետո, օրեր հետո, այդ մարդը հատնվում է քրեակատարողական հիմնարկում։ Ինքը ասես, չէ, կտանեմ ԱԱԾ պատվալը, այս մարդը պետք է նստի, այս մարդը դավաճան է, այս մարդը մեկնա, չէ, մեկին դավաճանության հոդվածով են տանում, մեկին ահաբեկչության հոդվածով են տանում, մեկին տնտեսական չարաշահումների եւ այլն։ Այսինքն մի մարդ է որոշում, ինչ պետք է տեղի ունենա Հայաստանում։ Ես մի բան եմ ուզում ասել։ Այդ միջազգային հանրություն կոչվածը, այդ իրավապաշտպան կազմակերպությունները, այդ քաղաքասարակությունը, այդ մարդիկ ասելու բան չունեն ասելու բան ինչ ա կատարում Հայաստանի Հանրապետությունում։ Բերաները ջուր են արել, նստել, որ ինչ։ Սա կոնկրետ օրը ցերեկով ահաբեկում են մարդկանց, հսկայական քանակության մարդիկ, որոնք իրենց հանապազորյա հացն են վաստակում, այսօր գործազուրկ են։ Ես շատ մարդկանց գիտեմ, ում հետ որ շփվում եմ, այդ մարդիկ իրենց վարկերը չեն կարողանում փակել։ Այսինքն տնտեսությունը վնաս ա կրում, քաղաքական դաշտը չեզոքացում, որովհետև ընդդիմադիր հայացքներ ունեցող մարդիկ այսօր տեսնում եք Գագիկ Ծառուկյանի հետ ինչ ա կատարում, հասարակ մարդը տեսնում է, որ կարան Գագիկ Ծառուկյանին տանեն ԱԱԾ, կարան սրբազաններին տանեն ԱԱԾ։ Եվ այս պարագայում խոսել նրա մասին, որ Հայաստանը դեմոկրատիա կնիկ ծիծաղելի է։ Դանելյան երեք պարզ դարձավ, որ ամենայն հայոց կաթողիկոսին չեն հրավիրել ազգային ժողովի անդրանիկ նիստին, դուք պատմության մեջ նման այլ դեպք հիշում եք։ Ոչ, եկեղեցու դեմ արշավը եւ այս ամեն ինչ որ տեղի ա ունենում, սա արշավը հայ ինքնության դեմ, հայկական ինքնության դեմ։ Այսինքն զարմանալու էլ չի, այս մարդիկ էլ վաղուց արդեն կարմիր գծեր չունեն։ Պարզ է, չէ, եթե այդ մարդիկ գնում են մայրաթոռ եւ դուրը ջարդում են, մայրաթոռի դուրը ջարդում են, բարձրանում են խոյակների վրա, իրենց այդ պահվածքով դրսևորում են, հայհոյախառն խոսույթով հանդես են գալիս։ Այդ մարդկանցից ավել ինչ ակնկալեք։ Ակնկալելու ոչ մի բան չկա։ Այսինքն կոնկրետ հստակ կա ուղղվածություն, կա գիծ, որով որ այս մարդիկ առաջնորդվում են։
բոլոր կարմիր գծերը վաղուցվանից արդեն հատել են, անցել են եւ ես իմ կոչս է իմ սիրելի հայրենակիցներին Ժողովուրդ ջան, այն հայտնի խոսքա, չէ՞ սկզբից ասում եկան հարևանիս հետևից, հետո եկան ես ասի ես կոմունիստ չեմ, հետո եկան մեկ ուրիշի հետևից, հետո եկան իմ հետևից, այսինքն Հայաստանում ստեղծել է մի իրավիճակ, որ հերթով գալու է բոլորի դռները թակելու է, այս ամեն ինչը հասնելու է բոլորի դռանը։ Այս մարդիկ կոնկրետ Հայաստանի Հանրապետության թշնամիներն են։ Այս իշխանությունները օր առաջ պետք է հեռացվեն։ Եթե դա տեղի չունենա, Հայաստանի Հանրապետությունը տնտեսությունն էլ է խայտարակ վիճակի մեջ, կոնկրետ գյուղատնտեսությունը նաև այս քայլերով է ոչնչացում, վաղը մյուսօր խաղաղագործները պետք է խաղող մթերեն, որտեղ են մթերելու, եթե ամենամեծ մթերողներից մեկը փակվում, ասենք այդ հիմնարկը փակվում է, որտեղ պետք է այդ հազարավոր մարդիկ, որոնք որ չարչարվել են նոր ու գիշեր, որ պետք է այդ խաղողը մթեն, որտեղ պետք է մթերում անեն, կամ շինարարության հետ կապված Արադ ցեմենտը, դու այդ պիկին, այդ ընթացքում տեսնում եք, չէ՞ ոնց են ներս մտել, կանգրեցել, մի վարկյանում պլոմբները խփում են, ասում են վերջ, այս հիմնարկը չի աշխատելու։ Թքած թե այդ աշխատողների ճակատագիրը ինչ ա լինում, ոնց ա լինում, այդ հիմնարկը փակման ենթակա է, ենթակա չի, կամ մասնավոր գույքի հետ կապված օրինակ, չէ՞։ Մասնավոր գույքի հետ կապված հիմի ներդրողը նայում է, տեսնում է, օտարերկրյա ներդրող է, ուզում է Հայաստան ներդրում անի։ Այդ ո՞նց է ներդրում անելու։ Այդ տեսնում է, որ հեծը խլում են, Արադ ցեմենտը խլում են, չգիտեմ, գինու գործանը խլում են, այս մեկը խլում են, կուլակա թափ են անում, այս բոլշևիզմ, հա, նեոբոլշևիզմ, ինչ է։ Այդ ներդրողը ոնց է գալու Հայաստան ներդրում անի։ Այն հազարավոր աշխատատեղերը, որ ստեղծվել են, այդ ամեն մի չհպարտանում են, չասում են այսքան այդ աշխատատեղերը իրանք չեն ստեղծել։ Այդ աշխատատեղերը տարիներ շարունակ քրտնքի ջանքերի արդյունքում ստեղծվել են այդ աշխատատեղերը։ Օծից չի եկել, չէ՞ այդ աշխատատեղերը ստեղծվել։ Հիմի այս ներդրողը, որ տեսնում է Հայաստանի Հանրապետություն, այս ներդրումային միջավայրն է։ Ով մեկ լումա կներդնի Հայաստանի Հանրապետության տնտեսության վրա։ Դե ասել է ես էլ գնամ Հայաստան, ինձ էլ կունես զրկեն էլի։ Ինչի մասն է խոսքը։ Եվ այս պայմաններում խոսել նրա մասին, որ Հայաստանի Հանրապետությունը կարա զարգացում ապրի, կներեք, բայց դա անհեռանկար խոսակցություն է եւ ես նորից մեկ անգամ եւս ուզում եմ աջակցություն իմ սատարումը հայտնել Գագիկ Ծառուկյանին, մարդը, որ կրկնում եմ տնտեսության մեջ հսկայական ներդրումներ ա կատարել, եկեղեցա շինության մեջ ներդրում ա կատարել, հսկայական ծրագրեր ա իրականացել Հայաստանի Հանրապետության տնտեսության համար եւ այս մարդը պետք է օր առաջ ազատ արձակվի եւ այն բնույթն էլ այն ձևն էլ որ մարդուն ասենք այդ տարիքի մարդուն առանց դիմադրություն ցույց տալու ներխուժեն մարդու տուն ընտանիքի աշկի առաջ նման վայրագություն դրսևորել դա ոչ մարդկային է ոչ հայկական է ոչ արդար է ոչ ազնիվ է որևէ մի չափորոշիչների մեջ չի տեղավորվում ամեն մարդ իր պրիզմայով նայ չէ իմանա որ ինչը որ ինքը գործում է վաղը մյուսօր իր հետ կարող է նույնը գործեն իր ընտանիքի անդամներն էլ նստածել են իր հետ տենց վարվեն ոնց ինքը կզգա Այ եթե այդ պրիզմայով նայեն, տենց չեն վարվի, տենց չեն անի։ Ազատություն բոլոր քաղբանտարկյալներին, ազատություն Գագիկ Ծառուկյանին եւ օր առաջ այս իշխանություններից մենք պետք է ազատենք։ Շնորհակալ եմ։